Արեգնազ Մանուկյանը հենց նոր դուրս եկավ հարցաքննությունից։ Արեգնազ, ինչ էին ասում։ Դու սպասում էիր իմիջիայլոց։ Հա, ես դեռ վաղուց էի սպասում, հրապարակային հայտարարություններ արել էի, բայց փաստորեն մի քիչ ավելի երկար տևեց այս ամեն ինչը, եւ հասկանալի է նաեւ ինչու հենց այսօր, ինչու հենց այսօր առավոտյան, որովհետեւ գիշերային, այսպես ասած, ձայնագողությունից հետո բնական էր, որ պետք է մի այսպիսի շոու բեմադրվեր թեման շեղելու համար, նաեւ թիվ 1, այսպես ասած, հրահանգիչը, հա, ապօրինի հրահանգիչը հրապարակային հայտարարություններ արել էր բազմաթիվ անգամներ, սպառնալիքներ էր հնչեցրել իր ընդդիմախոսների նկատմամբ, քրեական հետապնդում իրականացնելու հրապարակային հայտարարություններ էր արել, եւ բնական է, որ ահա այսպիսի հետապնդումներ պիտի իրենք շարունակեն ու էլ ավելի մեծ թափով անեն, որովհետեւ մենք տեսնում ենք, թե ընտրություններում ինչ արդյունքներ են արձանագրվել։